Spotlight. Ողջույն, ես Վարդանն եմ, իսկ սա Spotlight-ն է, նոր ֆորմատ, որի շրջանակներում մենք խոսում ենք միմիայն հայկական ստարտափերի մասին։ Այսօր մենք խոսենք ամենահոգատար հայկական ստարտափի մասին, բայց մինչ ստարտափին անդրադառնալը խնդրում եմ չմոռանալ բաժանորդագրվել մեր ալիքին սեղմելով լայք կոճակը, ինչպես նաև զանգակոճակը, որպեսզի բաց չթողնեք ոչ մի հայկական ստարտափի պատմություն։ Մինչ բուն ստարտափին անդրադառնալը ներկայացնեմ մեր ստարտափի հիմնադիրներին։ Ողջույն, ես Գոհարն եմ։ Ես Հեղին եմ։ Ես Արևիկն եմ։ Մենք ներկայացնում ենք Հոգատարը։ Իսկ հիմա փորձենք հասկանալ, ինչ հոգատարության մասին է գնում խոսքը, ինչպես է ստեղծվել հոգատար ստարտափը ու առհասարակ ինչ փուլում է գտնվում։ Հոգատարը ստարտափը, որը լուծում է աշխատող ծնողների խնդիրը, երեխաների ապահով ու անվտանգ տեղափոխությունը դեպի իրենց կողմից նշված վայրեր, ուղեկցողի ապա ներկայությամբ եւ այդ ամեն ինչը ծնողների հետևելու հասանելիությամբ։ Հոգատարի միջոցով ծնողները այլևս կարող են չանհանգստանալ, չմտածել, թե ինչպես պետք է հասցնեն իրենց առօրյայում լուծել սեփական խնդիրները, զբաղվել սեփական կարիերայով, թե երեխային տեղափոխել այս ու այնտեղ, ներառյալ դպրոց, այլ ուսումնական հաստատություններ։ Մենք ընձեռում ենք ծնողներին հնարավորություն լուծելու իրենց խնդիրը իրենց մինիմալ մասնակցությամբ։ Հոգատարը լուծում է երեխաների տեղափոխման խնդիրը օգտագործելով նորարարական տեխնոլոգիաներ եւ տալով ծնողներին հնարավորություն հետևել իրենց երեխաների որտեղ գտնվելը իրենց հեռախոսների միջոցով։ Հոգատարի գաղափարը սկսվել է իմ անձնական խնդրից, երբ ես ունենալով երկու փոքրիկ երեխաներ աշխատում էի եւ ամեն անգամ ստիպված է լինում երեխաներիս ամենաառաջինը հասցնել մանկապարտեզ, երբ որ նույնիսկ մանկապարտեզում պահակից բացի ոչ ոք չկար, թողնել իրենց մենակ, գնալ աշխատանքի ու ամեն անգամ երբ որ ես պետքա վերցնեի երեխաներին ու չնախատեսված ինչ-որ հանդիպում էր լինում, ինչ-որ քննարկում էր լինում, անընդհատ փնտրում էի մեկին, բարեկամներից մեկին, ով կարողանար երեխաներից վերցնել կամ խնդրում էի մանկապարտեզում մի փոքր ավել պահեին երեխաներին ու հենց այդտեղից էլ առաջացավ գաղափարը, որովհետև ես շաբաթվա մեջ 3-4 անգամ ինչ-որ մեկին խնդրում էի իմ փոխարեն երեխաներին վերցնել ու ֆիզիկապես չէի կարողանում երեխաներին տեղափոխություն ինքս կազմակերպել։ Ել չասեմ, եթե հանկարծ երեխաներին ինչ-որտեղ տանելու կարիք կար։ Այդտեղից էլ սկսեց գաղափարը, նախ սկսեց խնդրին լուծում փնտրելով, այսինքն սկսեցի փնտրել մարդկանց, ովքեր որ կարողանան իմ փոխարեն դա անել, սկսեցի փնտրել որևէ կազմակերպություն, ինչ-որ մեկին, ով ուղղակի պատրաստ է գումարի դիմաց դա անել ու չգտա ոչ մի բան։ Հասկացա, որ իմ նման շատ-շատերը կան, երբ որ իրենք էլ ուզում են, որ իրենց փոխարեն ինչ-որ մեկը կազմակերպի երեխաների տեղափոխությունը, իրենք կարողանան հանգիստ անել իրենց աշխատանքը, անընդհատ մտքով չլինեն երեխաների հետ, որ այս պահին մի քանի րոպեից երեխան լինելու է, չգիտեմ, չկա ինչ-որ մեկը, որ իրան դպրոցից տուն կբերի, մանկապարտեզում ժամը վերջանում է ու պետքա վազելով հասնել երեխային մանկապարտեզից վերցնել։ Խնդիրը դա էր ու դրա լուծումը սկսեցի քննարկել ընկերներիս հետ, ծանոթներիս հետ, ովքեր հիմնականում տեխնոլոգիաների ոլորտից էին ու փորձեցինք միասին գտնել որևէ լուծում խնդրին ինձ նման հազարավոր աշխատող մայրիկների ու ծնողների համար առհասարակ։ Գոհարին հանդիպեցի մեր երեխաների դպրոցում որպես ակտիվ ծնող, այդպես հանդիպեցինք եւ պարզվեց, որ երկուսս ունենք միևնույն խնդիրը եւ մեր նման ծնողները բավականին շատ են, երկուսս էլ ունենք շատ ակտիվ առօրյա, ունենք երեխաներ, սակայն ուզում ենք նույնպիսի ակտիվ առօրյա ապահովել նաեւ մեր երեխաների համար։ Այսպես էլ որոշեցինք հիմնադրել Հոգատարը եւ դարձնել այն կազմակերպություն։ Հոգատարը ավելի հիմնավոր կերպով ծնվեց ամերիկյան համալսարանի Էպիկի շրջանակներում, երբ մենք ունեցանք բավականաչափ ժամանակ խորանալ, այդ գաղափարի մեջ մշակել այն, հասցնել այն գաղափարից մինչև գործող բիզնեսի, գործող ծրագրի եւ արդեն իրականացնել այն, սկսած հենց այդ նույն ուսումնական տարում, քանի որ մենք դարձանք Էպիկում հաղթողը եւ դա շատ մեզ առաջ մղեց հետագայում, միանգամից կարողացանք իրականացնել Հոգատարը հենց ամերիկյան համալսարանի շրջանակներում իրականացված հատկապես այդ պրոյեկտից հետո, չնայած որ եւ դրանից առաջ եւ դրանից հետո բազմիցս մասնակցել էինք նման աքսելերացիոն պրոյեկտների եւ ունեինք բավական հիմնավոր եւ գիտելիք եւ բազա իրականացնելու համար այս գաղափարը։
Սակայն վերջնական փուլը եղավ հենց ամերիկյան համալսարանը։ Էպիկի շրջանակներում մի քանի տեխնիկական փուլով ենք իրականում անցել։ Սկզբնական մեր տեխնիկական լուծումը պատկերացումը ուրիշ ձև էր, բայց խոսելով մեր ծնողների հետ հասկացանք, որ ծնողների խնդիրը այլ է, իրենց անհրաժեշտ է հենց ամենօրյա կազմակերպել երեխաների տեղափոխությունը, որպեսզի իրենց հոգսն էլ ամեն օր թեթևանա։ Այդ պատճառով մոդելը փոխեցինք եւ հենց անցած սեպտեմբերից սկսած իրագործում ենք երեխաներին ամենօրյա դպրոց տանել եւ հետ բերելու գործընթացը ծնողների համար եւ շատ հետադարձ կապեր ենք ստացել մեր ծնողներից, որոնք նշում են, որ իսկապես իրենց հոգսը թեթևացել է ու երբ իրենք շատ հանգիստ են զգում, երբ որ իրենք աշխատանքի վայրում են կամ կարևոր ժողովի են եւ իրենց երեխային ինչ-որ մեկը հոգատարորեն տանում է դպրոցից տուն։ Երեխաների համար հոգատարի հետ տեղափոխվելը մի իրական հաճույք է, որի շրջանակներում երեխան ինքը իրեն հենց մեծ է զգում, շատ ուրախ կերպով շփվում է իր հասակակիցների հետ եւ այն խմբի հետ ում հետ տեղափոխվում է եւ նույնիսկ շատ դեպքերում երեխան ծնողներին խնդրում է որ չգնան իր հետևից, այլ հենց հոգատարը մոտենա իր մեքենայով տեղափոխի իրենց տուն եւ իրենք այդպես իրենց ավելի վստահ են զգում, սովորում են ինքնուրույն կյանքին եւ իրենց համար տեղափոխությունը դառնում է հաճելի։ Գաղափարը իրագործելու համար նախ եւ առաջ սկսեցինք խնդիրը շատ մանրակրկիտ ուսումնասիրել, հասկանալ մեր թիրախը ովքեր են եւ ճիշտ մատուցելու համար սկսեցինք նաեւ համապատասխան անուն որոնել ու հասկացանք, որ այն ինչ որ մենք այն ամեն ինչ ուզում ենք անել հոգատար կերպով, ամենահարմար անունը հենց հոգատարն է, ինչի որովհետեւ անունը բնութագրում է էությունը, միևնույն ժամանակ հոգատարը մի փոքր առանձնացրել ենք հոգա եւ տար, այսինքն մենք ոչ միայն երեխաներին տեղափոխում ենք, այլ նաեւ հոգում ենք իրենց ապահով ու անվտանգ տեղափոխությունը։ Նաեւ նշեմ, որ միայն մեքենաներով չենք տեղափոխություն անում, այլ նաեւ ոտքով ուղեկցում ենք անում այսմնական փուլում։ Այսինքն մենք նաեւ հոգ ենք տանում երեխաների մասին ինչ որ չափով։ Հետևաբար հենց այդպես էլ ծնվել է անունը հոգատար։ Սպայն մենք արդեն գործող բիզնես ենք, արդեն գրեթե 1 տարի գործում ենք, ունենք ծրագրային ապահովում, որով տալիս ենք հնարավորություն ծնողներին հետևել երեխայի գտնվելու վայրին, ստանալ SMS ծանուցումներ երեխայի երթի մեկնարկի եւ ավարտի ժամանպահին եւ ծառայությունը իրականացնում ենք ֆիզիկապես, այսինքն ունենք թիմ վարորդների եւ ուղեկցողների, ովքեր կազմակերպում են այդ ամենը։ Նախապես գծում ենք բնականաբար մեր ծրագրի միջոցով երթերը, կազմում ենք հստակ ուղիներ եւ ուղեկցողն ու վարորդը մոտենում են երեխաներին, նախապես պայմանավորված ծանոթացնելուց հետո իհարկե բնականաբար յուրաքանչյուր վարորդ եւ ուղեկցող գիտի իր թիմի երեխաներին եւ հակառակը երեխաները գիտեն թե որ վարորդի եւ որ ուղեկցողի հետ են ամբողջ ընթացքում լինելու։ Եվ այդ ամեն ինչը կազմակերպում ենք նախապես պլանավորված կարգով եւ միևնույն ժամանակ իհարկե ծնողները այդ ամեն ինչին հետևում են on-line կերպով։ Հոգատարի դրական կողմերը նշեմ նախ երեխաների տեսանկյունից, երեխաները ծանոթանում են իրենց հասակակիցների հետ, հիմնականում առավել եւս մեր այսօր առօրյա ժամանակներում, երբ որ երեխաները շատ բակ չեն հասցնում իջնել, մենք բացահայտեցինք, որ երեխաները ծանոթացան նույն դպրոցում, նույն համայնքում բնակվող իրենց տարեկիցների եւ հասակակիցների հետ եւ սկսեցին ընկերանալ ու շատերը շատ դրական արձագանքով են մոտենում նույն մեքենայի մեջ գտնվող երեխաների հետ շփվելուց եւ հակառակը, երբ որ բացակայում է, շատերը սկսում են հետաքրքրվել ու անհանգստանալ, ինչ պատահեց իրենց ընկերոջով, որ շատ կարճ ժամանակահատվածում մեքենայի մեջ են իրենք հասնում շփվել, բայց բավականաչափ ուրախանում են, ընկերանում են եւ դա շատ դրական նոտա է տալիս։ Ծնողների համար ավելացնեմ, որ իրենց փոքր հանգստություն է տալիս, ավելի շատ, ասենց ասած, որովհետեւ կա ինչ որ կա մարդ, կա ուղեկցող, որ հոգատար է ու զբաղվում է իր երեխայի անվտանգ տեղափոխությամբ, անվտանգ տուն հասցնելով, երբ որ այդ ծնողը գտնվում է աշխատանքի վայրում։ Այն ամենակարևորը, ինչ հոգատարը առաջարկում է ծնողներին, դա վստահությունն է, անսահման վստահությունը, որ յուրաքանչյուր ծնող ունի հոգատարի նկատմամբ, քանի որ հոգատարը անում է ամեն ինչ, որպեսզի արժանանա այդ վստահությանը։
Նախ եւ առաջ իրականացնում է մշտական տրեյնինգներ, նոր անձնակազմի, հին անձնակազմի հետ, բոլոր վարորդների հետ, ներկայացնում է մեր տեսլականը, մոտեցումը, բոլոր կոորդինատորների, ինչպես նաև ուղեկցողների հետ, մշտապես մենք կապի մեջ ենք, մշտապես իրականացվում են այդ տրեյնինգները եւ մասնագետների որակավորումը բարձրացնում ենք մշտապես։ Բացի դրանից, այն թափանցիկ մոտեցումը, ինչ ծնողը ամեն անգամ տեսնում են, ներառյալ եւ SMS ծանուցումները եւ ծրագրային ապահովումը, որը իրեն թույլ է տալիս ցանկացած վայրից հետևել իր երեխայի ընթացքին, ավելացնում է այս վստահությունը։ Մյուս կարևոր վստահության գրավականը հանդիսանում է այն, որ մեքենաները մշտապես սարքին վիճակում են, որ երեխային մշտապես սպասարկում է միևնույն վարորդը, միևնույն ուղեկցողը եւ ծնողը ամեն օր ստիպված չէ տարբեր անձանց հետ ծանոթանալ եւ նորից պատկերացնել արդյոք արժե այս անձին վստահել երեխայի տեղափոխումը թե ոչ։ Քանի որ անձնակազմը մշտապես մնում է անփոփոխ եւ սա այն ամենակարևոր հանգամանքն է, որը ծնողին ստիպում է մնալ մեզ հետ եւ վստահել իր երեխային մեզ։ Այն սաս լուծումը, որը այս պահին մշակում է հոգատարը իր սեփական տեղափոխման ծառայությունը կազմակերպելու համար, հետագայում բավականին հեշտությամբ կարող է գործարկվել նաև բազմաբնույթ այլ բիզնեսների համար, որոնք որ զբաղվում են նմանապես տեղափոխման ծառայությամբ, նաև առաքման ծառայությամբ եւ բազմապիսի այլ ոլորտներում։ Կրկին հիշեցնում եմ, չենք մոռանում բաժանորդագրվել մեր ալիքին սեղմելով լայք կոճակը, ինչպես նաև զանգակոճակը, որպեսզի բաց չթողնենք ոչ մի հայկական ստարտափի պատմություն։ Այս պարագայում նաև դուք ինչ-որ չափով հոգ եք տանում մեր Spotlight-ի մասին։ Իսկ հիմա ամենահետաքրքիր հարցերից մեկը՝ ինչպես կարող ենք մենք հոգ տանել հայկական ստարտափերի մասին եւ ներդրումներ կատարենք հայկական ստարտափում։ Ընդլայնվելու տեսանկյունից այս պահին մեր ծառայությունը մատուցում ենք դեռ Երևանի սահմաններում, սակայն պլանավորում ենք հետագայում ընդլայնել մեր սահմանները եւ ծառայությունը մատուցել ինչպես Երևանից դուրս, այնպես էլ Հայաստանից դուրս։ Պոտենցիալ շուկաներ ենք տեսնում Վրաստանում, ինչպես նաեւ Հնդկաստանում։ Բացի ծառայության մատուցումից ունենք նաև պլանավորման գործիք, որը հնարավորություն է տալիս օպտիմիզացնել այն երթերը, որ մենք կազմում ենք մեր կողմից սպասարկվող երեխաների ու դպրոցների համար եւ այդ լուծումը, այդ ծրագրային լուծումը նույնպես ընդլայնել եւ վաճառել դրսի շուկաներում։ Ինչպես ներկայացրեց Հեղինեն, այս պահին մենք գտնվում ենք ընդլայնման փուլում, ծրագրային ապահովման մասն ենք փորձում ընդլայնել եւ այդ մասով ֆոնդահայտման փուլում ենք, այսինքն փնտրում ենք ներդրողներ, համագործակցողներ, որոնց հետ միասին կարողանանք ընդլայնել եւ կազմակերպել մեր ծրագրային մասը։ Եվ հաշվի առնելով այս ամենը, բաց ենք ցանկացած տիպի համագործակցության եւ բոլոր այն մարդիկ, ովքեր հետաքրքրված են մեր ստարտափում ներդրում անելու, կարող են կապվել մեզ հետ։ Դե ինչ, այս շաբաթվա համար այսքանը։ Իսկ մենք հանդիպենք շատ շուտով։ Spotlight.